Te handipumenk online, Eldorado KTM, Shahavete. Հետևում են կարևոր զարգացումներին առաջին լրատվականի եթերում օրվա գլխավոր թեման հետևյալի մասին է։ Բաքուն հերթական սադրանքն է նախաձեռնում Հայաստանի դեմ։ Ադրբեջանի խորհրդարանում լսումներ են անցկացվել, այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի տեղանունները պատմության իբր խեղաթյուրումից մինչև արդարության վերականգնում թեմայով։ Լսումներում հայտարարվել է, որ այսպես կոչված արևմտյան Ադրբեջանում ծնվածների անձը հաստատող փաստաթղթում նշվելու է նրանց ծնված վարի պատմական տեղանունը։ Ալիևի ստեղծած այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի համայն կազմակերպության ղեկավար Ազիզ Ալեկ Բերլին հայտարարել է, թե իրեն կվերադառնան արևմտյան Ադրբեջան։ Արևմտյան Ադրբեջան կոչվածի վերաբերյալ լսումներ Ադրբեջանի խորհրդանում նաև սեպտեմբերի 25-ին էին կայացել, նույն Ալեկ Բերլին կրկին ելույթեր ունեցել, հայտարարել, թե իբր 300 բնակավայրերից 200 000 ադրբեջանցիներ են վտարվել 1987-91 թվականներին։ Օրեր առաջ էլ նույն Ալեկ Բերլին հանդիպել էր Եվրոպայի խորհրդի մարդյուրամուկների հանձնակատար Դունյա Միատովիչին, նրան խնդրել էր աջակցել, որ Հայաստանից Սիփրբրնի տեղահանված ադրբեջանցիները կարողանան վերադառնալ իրենց տները։ Արևմտյան Ադրբեջան կեղծ տերմինը նույնիսկ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողով էր հասել հոկտեմբերի 12-ին հայկական պատվիրակության ղեկավար Ռուբեն Ռուբինյանն իր ելույթում նշել էր, թե ադրբեջանցի պատվիրակներն այնքան զուրկ են ամոթից, որ նույնիսկ մի ամբողջ բնակչություն էթնիկ զտման ենթարկելուց մի քանի շաբաթ հետո գալիս են այս կազմակերպություն և Հայաստան արևմտյան Ադրբեջան են անվանում։ Ըստ Ռուբինյանի պետք չէ հանճար լինել հասկանալու համար, որ Ադրբեջանի վերջին գործողությունները ցույց են տալիս, որ այդ երկիրը սպառնալիք է դարձել միջազգային իրավական համակարգի, և այս ռեժիմը պետք է պատժվի օրենքով, ասել էր Ռուբինյանը։ These people are so devoid of shame that even after ethnically cleansing an entire population just a couple of weeks ago, they come to this organization and call Armenia Western Azerbaijan. If you haven't noticed, he called Armenia Western Azerbaijan. Dear colleagues, I think, don't interrupt me and stay silent. I think you don't have to be a genius to understand that the recent actions of Azerbaijan, including the war waged in 2020, including the recent ethnic cleansing, including all these irredentist talks about demanding from Armenian an extraterritorial corridor or not recognizing Armenia's borders, and including them coming here and talking about Armenia and naming it Western Azerbaijan, you don't have to be a genius to understand that Azerbaijan has become a threat to international order, international law. Այս կեղծ համայնքը օգոստոսին նամակ էր հղել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, կոչանելով երկխոսություն սկսել Հայաստանից իբր վտարված ադրբեջանցիների անվտանգ և արժանապատի վերադարձի շուրջ։ Ալիևի ստեղծած այս կառույցից պնդում էին, թե հայկական կողմը հերքում է ադրբեջանցիների վերադարձի իրավունքը, և նամակներ են հղել նաև ՄԱԿ-ին, այդ կառույցի գլխավոր քարտուղարին։ Ադրբեջանը տարիներ շարունակ է առաջ մղել այսպես կոչված արևմտյան Ադրբեջան եզրույթը պատմական կեղծարություն ներանելով, դեռևս 1989 թվականից գործող փախստականների ադրբեջանական միությունն անցած տարվա օգոստոսին վերանվանվեց արևմտյան Ադրբեջանի համայնք։ Այս շինցու կազմակերպության կազմավորման գաղափարական հիմնավորումներում ներկայիս Հայաստանի գրեթե ամբողջ տարածքը համարվում է և ներկայացվում պատմական իբր ադրբեջանական հող, որտեղ իբր քանակապես միջ գերակշռել են ադրբեջանցիները։ Կառույցի ղեկավար Ադրբեջանի խորհրդանի պատգամավոր իշխող կուսակցության անդամ Ազիզ Յուսիֆ Օղլու Ալեկ Բերլինն է, որ ինչպես ներկայացվում է, ծնվել է խորհրդային Հայաստանում 60 թվականին և Բաքու է տեղափոխվել 88 թվականին։ 2022 թվականի դեկտեմբերին Իլհամ Ալիևը անձամբ այցելեց այդ կազմակերպության գրասենյակ, բավական հանդիսավոր հրապարակումներ դրան հաջորդեցին և ծանոթացավ իբր աշխատանքներին։ Կազմակերպությունն արդեն 100 000 ադրբեջանցիների ցուցակ է պատրաստել, հաղորդվեց այդ այցի ընթացքում։ Այս տարվա հունվարի 10-ին Ալիևը հարցազրույց տվեց ադրբեջանական լրատվամիջոցներին, կրկին պնդեց,
հայտարարեց արևմտյան ադրբեջանցիների վերադարձի կեղծ պահանջը։ Նշեց, թե Ադրբեջանը որպես պետություն անելու է ամեն ինչ, որ ապահովի այդ իրավունքի իրացումը։ Հեսաբեդրեմ, որ յավաշ յավաշ բու մեզելը բաղլի բիզ գերեւսկիրլերմիզի բոլուշակ։ В принципе, я думаю, что мы должны понемногу делиться своими мыслями на эту тему. Во время встречи с общиной Западного Азербайджана, я считаю, мы пошли немного глубже в продолжение тех сказанных мною в начале года слов, которые вы процитировали. Сегодня не является секретом, что община Западного Азербайджана, как община, подвергшаяся многолетней депортации, была лишена своих прав. Конечно, говорить о правах западных азербайджанцев, когда существовали карабахская боль, проблема, возможно, стало бы похожим на преждевременный выстрел. Но считаю, что мы вполне справедливо вынесли эту тему уже на международную арену. Мои рекомендации, то есть рекомендации, данные 24 декабря, выполняются. Создана специальная рабочая группа. Мы приступили к работе над единой концепцией на основе всех моих поручений, а также предложений, поступающих с мест. Конечно же, западные азербайджанцы должны вернуться на землю предков. Это их право. Все международные конвенции это их право признают. И мы, как азербайджанское государство, должны сделать все возможное, чтобы обеспечить это право. И вновь я на встрече с представителями общины сказал, что мы хотим осуществить это мирным путем. И уверен, добьемся этого. Потому что сегодня на нашем пространстве, вообще на евразийском пространстве, нет моногосударств. И для Армении было бы хорошо стереть себя клеймо моногосударства. Лучший и самый справедливый путь для этого – возвращение западных азербайджанцев на родные земли. Բնականաբար ադրբեջանական մեդիան ևս լցվել է այս կեղծ թեզերը տարածելու և նաև միջազգային հանրությանը ապակողմնորոշելու գործին, և պարբերաբար նաև ռեպորտաժներ են պատրաստում Երևանի հուշարձաններ ու շինությունները ներկայացնելով իբր ադրբեջանական մշակույթի մաս։ Անցած տարվա փետրվարին Եվրանեստի խորհրդանական վիայժողովին մասնակցելու նպատակով Երևանում գտնվող ադրբեջանցի պատգամավորները այցելել էին Մաշտոցի պողոտայում գտնվող իրանական կապույտ մսկիթ և այն անվանել ադրբեջանական։ Ադրբեջանցիների այս ադրանքին իհարկե բավական կոշտ արձագանքել էր Հայաստանում Իրանի դեսպանատունը։ Պատմության կեղծարարությունը Ադրբեջանում արդյունաբերական հիմքերի վրա է դրված։ Գիտությունների ազգային ակադեմիայում 3 բաժիններ են գործում, որոնք ուսումնասիրում են իբր արևմտյան Ադրբեջանի պատմությունը, ֆոլկլորը և տեղանունները։ Այս ամենը վկայում է, որ Ադրբեջանը լուրջ է տրամադրված Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ իր նկարտումներում և միջազգային հանրությանը փորձում է համոզել այդ պնդումների իրավացության մեջ։ Այս տարվա մարտին Ալեքս Բերլին Եվրամիության խորհրդի նախագահ Շար Միշելին խնդրել էր աջակցել Հայաստան-Ադրբեջանցիների խաղաղ անվտանգ և արժանապատիվ վերադարձին։ Հայաստան վերադառնալ ցանկացող ադրբեջանցիները Միշելին հղացնամակում նաև Հայաստանում տեղակայված Եվրամիության դիտորդական առաքելությանն էին դիմել, պնդելով, որ նրանց մանդատը ենթադրում է Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանություն, հետևաբար պահանջում են զբաղվել այդ երկրից տեղահանված ադրբեջանցիների իրավունքներով և անվտանգությամբ։ Կազմակերպությունը նաև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին էր ներկայացրել ադրբեջանցիների վերադարձի Ալիևի նախանշած հայեցակարգը։ Շաբաթներ անց կազմակերպությունն Աչինցու կրկին նոր նամակ էր հղել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին, որում ասվում էր, թե Հայաստանը հրաժարվում է վտարված ադրբեջանցիների վերադարձի հարցով երկխոսություն վարել և բացառում է իրենց վերադարձի իրավունքը և այսպես շարունակ։ Հուլիսի 25-ին իր մեծ ասուլիսում վարչապետ Նիկոլ Փաշինյանը վերջապես անդրադարձավ այս թեմային, նա նշեց, թե Ադրբեջանը շատ նարատիվներ կարող է զարգացնել, բայց մենք մեր դիրքորոշումները ունենք և կարծում ենք, որ այդ դիրքորոշումները լեգիտիմ են։ Հայաստանում, օրինակ, Ադրբեջանից փախստականների կազմակերպություններ իրենց հերթին հանդես են եկել իրենց հայտարարությամբ։ Լեռնային Ղարաբաղի և Հարակից շրջանների փախստականներ հանդես են եկել իրենց հայտարարությամբ։ Գիտեք, եթե մեր լրատվամիջոցները ավելի շատ ադրբեջանի նարատիվն են տարածում, քան Հայաստանի Հանրապետության կառավարության քաղաքականության, ի՞նչ վստահություն կարող է ունենալ։ Եթե կներեք, մեծ վստահություն կարող ենք ունենալ, որովհետև Հայաստանի Հանրապետության կառավարությունը դա այդ քաղաքականությունը և այդ նարատիվը համարում է տարածքային նկարտում Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ, ինչ վերաբերվում է մարդու իրավունքներին, ես էլ եմ ասում, մենք բազմաթիվ տվյալներ ունենք, որ Հայաստանում ապրող ադրբեջանցիները կամավոր հեռացել են, այդ թվում իրենց բնակարանները վաճառելով,
Аттаву Майастани Харапевичан Караваручан Комиц Похатучуннер Станалов. Евайлен, Евайлен. Батменкуне Куриш Паст, Ефор Сумгайтум Тереау Нецелайка Канджартер. Ефор Бакфум Тереау Нецелайка Канджартер. Ефор Хайра Бакфит Сумгайти Девайл Терериц Нуниск Кисамерк Вичаком. Пахустен Димел, асинка стифатся негал, иренскианка паркел. Азербайджане шат нарратив неркаруге заргатснел, бат менг мер диркорушум нунек, ев картсумен говор диркорушум нер легитимен имнаворе, ев менг асумен говор урнак, инчи урнак чек мечберум нахчеванис пахстак нахчеванис херратат хайри хайтаарутсуна. Ну и норе Москвайом арткорцнахарарнери хандипомить сето Русастани арткорцнахарар Сергей Лавров мишарк ветангавор хайтарцунере рарел нашел театр печенакан кома похадарти мункнеров патрасте ну и писи ярашкикнер трамадрел наефиш тараскум бенаквор ханзанс накатмамп хайре патрасте ну и нанел хайстани харапетуцунум бенаквор каакатсинери накатмамп полор конвенционери кирарман армовасалеч Лаврова. Особое внимание уделили вопросам делимитации, которые тесно связаны со всем обсуждаемым набором проблем, и вопросом скорейшего заключения мирного договора между Баку и Ереваном. Рассчитываем, что кульминацией большого переговорного процесса станет именно подписание этого договора, который подведет черту под усилиями армян и азербайджанцев, начатых под усилиями, начатыми в ходе их трехсторонних встреч с президентом Российской Федерации Путиным. Конечно, путь непростой, еще предстоит решить немало сложных и важных вопросов. И наиболее чувствительным из них с самого начала была и остается проблема гарантий прав и безопасности армян Карабаха в контексте обеспечения территориальной целостности Азербайджана в полном соответствии с декларацией 1991 года, подписанной лидерами бывших советских республик в Алма-Ате, действенность которой подтверждена сегодня и азербайджанским, и армянским руководством, и в соответствии с этим выстраивается работа над мирным договором. У армянской стороны есть понимание необходимости убедить армян Карабаха в скорейших встречах с азербайджанскими представителями для согласования тех прав, которые вытекают из соответствующего законодательства и из международных обязательств, в данном случае Азербайджана, включая многочисленные конвенции об обеспечении прав национальных меньшинств. Азербайджанская сторона готова на взаимной основе такие же гарантии предоставить и в отношении тех лиц, которые проживают на своей территории, и армяне готовы сделать то же самое в отношении применения всех этих конвенций к гражданам, которые проживают в Республике Армении. Բանակցություններին հայկական կողմից Արարատ Միրզոյանն էր մասնակցել երկու օր անց, Միրզոյանը գրավոր պատասխանել էր մի քանի լրատվամիջոցների հարցերին, նշել թե Լեռնային Ղարաբաղի հայերի տեղի բնիկ ժողովրդի իրավունքների և անվտանգության ապահովման խնդիրն իր խորքային բովանդակությամբ ամբողջապես տարբերվող և որևէ զուգահեռ չունեցող հիմնահարց է. Այն որևէ կերպ չի կարող փոխկապակցվածություն ունենալ այլ, այդ թվում և Հայաստանի Հանրապետությունում բնակվող քաղաքացիների միջազգային պարտավորություններով նախատեսված և Հայաստանի կողմից լիարժեքորեն ապահովող իրավունքների թեմայի հետ. Ըստ Միրզոյանի, մոսկովյան եռակողմ հանդիպան ընթացքում այս տրամաբանությունից դուրս քննարկում և առավել ևս համաձայնություն չի եղել. Եվ թեմայի շուրջ այս պահին կլսենք ադրբեջանական ԽՍՀ-ի փախստականների համագումարի համակարգող Մարիամ Ավակյանին։ Տիկին Ավակյան, բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության և մեզ միանալու համար։ Վստահ եմ, դուք տեղյակ եք Ադրբեջանի խորհրդարանում, լսումներ են անցկացվել այսպես կոչված Սարեմտյան Ադրբեջանի տեղանունները պատմության խեղաթյուրմից մինչև արդարության վերականգնում թեմայով, և այդ լսումներում հայտարարվել է, որ այսպես կոչված Սարեմտյան Ադրբեջանում ծնվածների հաստատող փաստաթղթում նշվելու է նրանց ծնված վարի պատմական տեղանունը։ Սա որպես սադրիչ քայլ ինչ վտանգներ է զսպարունակում։
Ուրեմն այս ծրագիրը նոր չի, եկեք հիշենք, որ սա հին ծրագիր է եւ այս ծրագիրը մենք երբեւե համակարգված չենք արձագանքել եւ չենք հակադարձել։ Բանն այն է, որ միակ հակադարձման մեր հնարավորությունը այն է, որ խոսենք մեր մասին։ Արեմության Ադրբեջան, այնտեղ ադրբեջանական պատմական անուններ եւ այլը, եկեք մենք չզբաղվենք հոգեխանգարված Իլհամի նորանոր պրոյեկտների հակադարձմանը, եկեք մենք նախաձեռնենք մեր գործունեությունը, մեր ծրագրերը եւ մեր ծրագրերը տանենք։ Եկեք օրինակ ԱԱՀ-ում նրա արխիվում բացենք Սումգայիթի դեպքերի վերաբերյալ բազում տեսանյութեր, թե ինչպես բաց էլեկտրական սալիկի վրա մանկահասակ երեխային խորովում նկարահանում եւ ուղարկում հայերին նվեր։ Եկեք այս տիպի կադրեր բացենք եւ եթե մենք չենք կարողանում քարոշչական դաշտում համարժեք հակադրություն կամ հակահարված տալուն, եկեք դիմենք եվրոպական պետություններին, որ նրանք մեզ աջակցեն քարոշչական դաշտը մեր ձևավորելու։ Մենք իրոք չենք կարողանում քարոշչական դաշտում աշխատանք տանել, ես նկատի ունեմ պետական մակարդակով։ Եվ սա է նաև խնդիրը, որ Իլհամը արդեն Արցախի խնդիրը փակված է իր համարում եւ հիմա հաջորդ քայլն է մեջբերում, այսպես կոչված Արմենիան Ադրբեջանը։ Այսինքն ինքը սպառնալիք չի տեսնում, որ մենք Արցախի խնդրում պատրաստական ենք, հաստատական ենք, նպատակասլաց ենք, որ պետք է իրեն պատժի ընդարկենք, որ անպայման իրեն Նյուրնբերգ պետք է տանենք, ինքը դա տեսնում է, որ մենք թուլակամ ենք, մեր քաղաքական վերնախավը ադեկվատ արձագանք չի տալիս Արցախի հետ կատարվածին։ Մենք բավը միայն միջազգային դատարաններ մտնենք, մենք սրա մասին պետք է աղաղակենք։ Անշուշտ ես շատ լավ եմ հասկանում, որ այսօր նույն Աֆրիկայում, Աֆղանիստանում աշխարհի տարբեր ծայրերում ցեղասպանական գործողությունները ընթացքի մեջ են եւ տպավորություն կա, որ լարված աշխարհակաղակական վիճակում տարատեսակ, ուրեմն անկյուններում տարատեսակ ուժեր փորձում են իրենց կոնֆլիկտային խնդիրները ցեղասպանության միջոցով լուծել։ Բայց հիմա նմանատիպ մի իրավիճակում հայությունն է հենց իր կենսատարածքում, այսինքն այսօր Արցախի խնդիրը որպես մակրամակու հյուսման միջոցով ցեղասպանության փաստ, մենք պետք է եվրոպական միջազգային եւ այլ կառույցների միջոցով քարոզենք եւ ամենուր տանենք, որ Էրդողանը եւ Իլհամը հասկանան, որ Արցախի խնդիրը փակված չէ, որ արդեն իրենք հաջորդ քայլով բերում են մեզ դեմ են տալիս հորինված ինչ որ արեմության Ադրբեջանի հարցը։ Հաջորդ պահը ես ուզում եմ հասկանալ հայկական քաղաքական վերնախավը, հայկական իշխանությունները արեմության Ադրբեջանի պրոյեկտի մեջ սպառնալիք տեսնում են։ Ես վախենամ, որ չեն տեսնում։ Դրա համար իրենք ադեկվատ քայլեր չեն ձեռնարկում այս սպառնալիքի դեմ։ Եթե մենք ամեն օր, այսպես ամեն հանդիպման, ամեն զրույցի ժամանակ խոսում ենք միայն խաղաղության պայմանագրի մասին, ապա Արմենիան Ադրբեջանի պրոյեկտին տալիս ենք կարտ բլանշ։ Մարդն ասում է, դե հայ, նրանք ինձ այդ խաղաղության պայմանագիր են կնքում, Արցախի խնդիրը փակված է, հիմա ես հաջորդ պլանս կկատարեմ, իսկ ինքը հետևողական է, նպատակասլաց է, անբարոյական է, միջազգային իրավունքները աշխարհով իլուր հայտարարեց, որ նման բան գոյություն չունի, ապացուցում է, որ իրոք միջազգային իրավունք գոյություն չունի, եւ դա իրեն հաջողում է, ավելին ինքը իր եղբայր Էրդողանի հետ բացահայտ ֆաշիզմ է քարոզում։ Դուք պատկերացնում եք, որևէ ասենք հայ մարդ առաջնորդ վերկենա եւ ասի, մենք հայերս կասեն սեպարատիստ են, ազգայնական, իսկ կներեք Էրդողանի Իլհամի բերանից ամեն օր Օսմանների, թուրքերի մասին եք խոսում, այսինքն բացահայտ ֆաշիստական ուրեմն արտահայտություններ է անում եւ Եվրոպան այս պարագայում լուրր է, մենք էլ լուրր ենք, որովհետեւ այդտեղ սպառնալիք չենք տեսնում եւ լռում ենք, այսինքն բացահայտ հայկական իշխանությունները պետք է հայտարարեն, որ խաղաղության պայմանագրի մասին խոսելը անիմաստ է, թյուրընկալում կա, քանի որ մյուս կողմը նորանոր սպառնալիքներ է կախում հայության գլխին, որ դեռևս Արցախի ուրեմն կտորը արյունակամ է լինում, ծորում է արյունը, որ ցեղասպանությունը հյուսման միջոցով, այնուհետև ուղիղ կոչ զենքի յաթաղանի միջոցով սեպտեմբեր 19-ին 20-ին իրավություն դարձավ, մի ողջ Արցախի բեկոր իր 157,000 ուրեմն բնակիչներով վերջնականապես հայաթափվեց, եւ այսօր Ադրբեջանը, եթե իրոք խաղաղության պայմանագրի մաս պետք է լինի, կողմ պետք է լինի, նա չպետք է խոսեր Արմենիան Ադրբեջանի մասին, սրա մասին պետք է խոսեր։ Եվ մի կարևոր հանգամանք ես ուզում եմ շեշտել,
հերիք է, մենք խոսենք այնտեղ 500,000 հայ փախստականների մասին։ Ավելին, երբ որ ես իմ փորձագիտական հետազոտություններով հանգել եմ, որ 860,000-ին մոտիկ հայ առնվազն 1988 թվականին պետք է թողներ ադրբեջանական ԽՍՀ-ը, ինձ պարբերաբար հորդորում են, կիսագրագետ ինչ-որ պատմաբաններ, դե 500,000 ասա, 500,000-ից ավել, ոչ, ժամանակն է, որ մենք խոսենք ոչ թե նույնիսկ 860,000-ի մասին, այլ 1.5 միլիոն այն հայերի մասին, որոնք 1918 թողել են Նախիջևանը, թողել են Շուշին, թողել են Շիրվանը, թողել են Գատմանքը, թողել են Մեծ Ղարաբաղի տարածքը, սրա մասին պետք է խոսենք, աշխարհը 12 միլիոն հայ։ Ինչն է խանգարում, որպեսզի այդ անձանց իրավունքներով ժամանակին զբաղված կամ զբաղվող հայրենակցական միությունները, այսօր Արցախի քաղաքական ղեկավարությունը կամ քաղաքական գործիչները միավորվեն և ստեղծեն մի կառույց, որը կարող է նաև միջազգային այսպես սուբյեկտ դառնալ և պայքարել այդ իրավունքների համար։ Ուրեմն ես ձեզ պատասխանեմ, որ հայրենակցական միությունները բավարար աշխատանք հանրային դաշտում կատարել են, երբեմն միաբանված, իրար հետ համակարգված, բայց նմանատիպ պրոյեկտների մեջքին պետք է ոչ միայն պետությունը կանգնի, այլ պետությունը պետք է տանի։ Տեսեք, Իլհամը ամեն օր խոսում է արմության Ադրբեջանի պրոյեկտի մասին, բացի նրանից, որ կա ինչ-որ համայնք, համայնքի պատասխանատու, առաջի դեմք, երկրորդ դեմք, որոնք խոսում են, բայց Իլհամն է դարձրել օրակարգային այսպես խոսույթ, անպայման ամեն օր դրա մասին ինքը խոսում է, ասում է, որ դա իրողություն է լինելու, որ ոտով են գնալու, որ սովորական մեքենաներով խաղաղ են գնալ, դուք մեր քաղաքական վերնախավից 30-ամյա, 35-ամյա որևէ մեկի բերանից երբևէ լսել եք, որ գարտմանցի հայ իրավունք ունի վերադառնալու գարտման, կամ Նախիջևանցի հայ վերադառնա հայ, չենք տեսել, եթե տեսել ենք, ապա մի անգամ պատահաբար սխալմամբ, ինչ որ վատ տրամադրության մեջ, դրա մասին բարձրաձայնում են ու մեռանում են, այսինքն չկա քաղաքական մշակված ռազմավարություն, իսկ այն կողմը և մշակված ունի հստակ ռազմավարություն և ունի նպատակասլացություն, ունի ամենօրյա նույնատիպ աշխատանք կատարում է, և այսպես ասած կաթիլը քարը ծակում է, ջրի կաթիլը, իրենք ամեն օր կաթացնում են նույն տեղում, նույն հաճախությամբ, նույն արագությամբ, նույն տեղում ջրի կաթիլը կաթելով իրենք անցք են անում, սա է խոսքը, այսինքն միայն հայրենակցական միությունների միաբանման, իհարկե դա շատ կարևոր հանրային դաշտը, բայց պետությունը պետք է մեջքի հետևում լինի։ Ես ուզում եմ նաև Սփյուռքի մասին ասել, մեր քաղաքական վերնախավ իշխանությունները Սփյուռքի պաշարները բավարար չեն կարողանում օգտագործել, Սփյուռքը ինքը ունի բազում խնդիրներ անշուշտ, բայց մենք պետք է հասկանանք, որ 10 միլիոնանոց Սփյուռքը ինքը բառացիորեն փախստական է, իրենք բոլորը ձևավորվել են ցեղասպանության արդյունքում, իրենք ձևավորվել են արմության Հայաստանից, ձևավորվել են Գարտման Շիրվանից, Նախիջևանից, Արցախի տարածքից, իրենք ձևավորվել են ցեղասպանության արդյունքում, այս տիպի խնդիրները պետք է մեր իշխանությունները դարձնեն ամենօրյա խոսակցության թեմա, իրենք իրենց առավոտյան բարի լույսը ազգային ժողովում լինի, թե կառավարության նիստերում, պետք է սկսեն որոշակի նախադասություններ կրկնելով, որպեսզի դա առաջին հերթին մեր հանրության մեջ մտնի, դուք տեսնում եք ինչքան լոյալ ենք, օրինակ քանի նորմալ գիտական միջազգային կոնֆերանս գիտաժողովի անցկացրել ՀՀ գիտությունների ազգային ակադեմիան, ասենք Ժնևում, երբևէ տեսել եք, որ Ժնևում անցկացներ Սմգայիթում իրողություն դարձած ցեղասպանության մասին, չի անի մեր գիտությունների ազգային ակադեմիան, ամենատարատեսակ թեմաներով գիտաժողովներ կանի, բայց չի անի, օրինակ հայրենազրկում ինքնապաշտպանություն թեմայով, այդ օրինակ նմանատիպ ես նամակ գրեցի գիտությունների ազգային ակադեմիան անցած տարի, իրենք ասեցին այո կանենք, ու մինչև հիմա չեն արել, ինչու չեն արել, որտեղ սա ազգային անվտանգության հարց է, իրենք արծարծում են թեմաներ, որոնք ազգային անվտանգության հարցերի հետ առնչություն չունի, բայց գիտությունների ազգային ակադեմիան պետության մի միավորն է, ինչի մեր գերագույն իշխանությունները չեն ասում գիտությունների ազգային ակադեմիա բոլոր ամբողջական թեմատիկան պետք է սպաս դրվի ազգային անվտանգության հարցերին, մենք ունենք կիսագրագետ պատմաբաններ, որոնք այնպիսի թեմաներ են մեջբերում, հետազոտում, անգլիալեզու հոդվածներ տպում, որ դառնում է Թուրքի ձեռքը գործիք, հակահայ աշխատացնում են, այնտեղ ինչ-որ մահմեդական գերեզմանոցները պարզում են, որ ադրբեջանական են, ով է ասել ձեզ, մահմեդականությունը դա միայն ադրբեջանցիները չեն, ի վերջո Ադրբեջան բառը մենք ոնց ենք լեգիտիմացնում,
ովե հորինել Ադրբեջան բառը, ինչի Ադրբեջան, ադրբեջանցի բառը մենք այսպես ակտիվ լեգիտիմացնենք։ Այսինքն դուք տեսնում եք, թեման լայն է։ Թեման լայն է, հանրային դաշտում մշակված, նույնիսկ կանոնակարգված, բայց պետական մակարդակով դրան տիրություն չեն անում եւ չեն համակարգում, սա խնդիր է։ Իսկ պետությունը սրան պետք է տիրություն անի։ Համակարգի եւ տանի ինքը, ղեկը պետք է իր ձեռքին լինի։ Այդ դեպքում հանրային դաշտը կլինի հլու հնանձանդ ենթարկվող եւ կտանի ռազմավարական այնպիսի մի ուղղվածություն, որը հայությանը կպաշտպանի։ Եվ մի կարևոր հանգամանք, ես խիստ այսպես կասկածում եմ, որ հայկական քաղաքական վերնախավը եւ քաղաքական իշխանությունները արեմտյան Ադրբեջանի ուրեմն այս պրոյեկտը ընկալում են սպառնալիք մեր անվտանգությանը։ Շնորհակալ եմ Տիկին Ավաքյան այս կարևոր արձանագրումների եւ մեզ միանալու համար։ Ես մեր հեռուստադիտողներին ուզում եմ հիշեցնել, զրուցեցի ադրբեջանական ԽՍՀ-ի սպասթականների համագումարի համակարգող Մարիամ Ավաքյանի հետ։ Իսկ դուք շարունակեք հետևել մեր ընթացքին։